Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Տիկինթանդելյան, այսօր նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը խոսել է, որ ինքը առաջադրվել է որպես քաղաքապետի թեկնածու, իր այդ որոշման հետ կապված ինչ կարող եք ասել, արդյոք նա մրցակից համարում եք եւ իր դիտարկմանը, որ պայքարը շարունակվում է, ինչպես կարծականք եք։ Ես դրական եմ գնահատում նախաձեռնությունը իր մասնակցության եւ ընդհանրապես ինչքան մասնակցությունը շատ լինի, այնքան երևանցիները ընտրության հնարավորություն կունենան եւ ինչքան որ առաջարկը լինի որակով եւ արժեքավոր, այնքան մենք հնարավորություն կունենանք Երևանում իշխանապետություն իրականացնել այլ ուժերի միջոցով։ Եվ ես ուզում եմ ասել, որ Երևանը մեզ համար, ապրելու երկիր կուսակցության համար ոչ միայն Երևանն է նպատակ, այլև այն ծրագրերը, որոնք մենք առաջարկում ենք երևանցիներին եւ ուժը, որը մենք ստեղծել ենք, հենց այն միջոցն է, որոնք մենք տեսնում ենք, որ երևանցիները կկարողանան որակյալ ընտրություն կատարել ի նպաստ Երևանի եւ Հայաստանի հարավարտությանը։ Նորմալ մրցակից։ Ավինյան Մարության հակամարտության տրամաբանության մեջ տեղ ունեն եւ դուք այսպես դուրս կմղվեք ընտրա պայքարից։ Մտահոգություն չունի։ Ընդհանրապես։ Իսկ Հավելյան, սոցիալցերում քննարկվում է այսպիսի սցենար, որ Ավինյանը Մարությանի մասնակցելու դեպքում 50 պլյուս չի հավաքի եւ ստիպված կլինի Մարությանը ձեզ հետ ապրելու երկրի հետ միավորվել, դուք նման սցենարի հավանականությունը ո՞նքան է գնա։ Ոչ ոք ստիպված չէ համագործակցել ինչ-որ մեկի, դա կամովի եւ դա արվում է արդյունքների հետևանքով։ Հետընտրական դաշինքներ կարող են լինել։ Արդյունքները կապում։ Մենք պիտի տեսնենք, թե ինչպես է Երևանցին քվեարկել եւ Երևանցի քվեից ելնելով մենք պիտի կայացնենք որոշումը։ Այս պահին մենք աշխատում ենք մաքսիմալ թափանցիկ եւ անկեղծ երևանցիներին ներկայացնել, թե մենք ինչ ենք ուզում, որպեսզի ստանանք նրանց վստահության քվեն եւ ընտրություններից հետո այլ քննարկումներ չունենանք, բայց եթե կունենանք այլ սցենարներ, կունենանք այլ քննարկում։ Դուք մեգա նախագծեր եք ներկայացնում, այսինքն առաջ եք շարժվում, այսպես դասական քաղաքականության կանոններով, բայց հանրությունը սովոր է, որ իր համար տեսարաններ ապահովեն, մենք հիմա տեսնում ենք, որ մասնակցելու են այնպիսի անձիկ, ովքեր կարող են տեսարաններ ապահովել։ Այս առումով ինչպես պիտի երևանցին, հա, կողմնորոշվի ըստեյության եւ ինչպես պիտի վերկանգնի գայթակղությունից այդ տեսարաններին հետեւելու, հետո դրանց զոհ դառնալու։ Ես չեմ հավատում, որ այսօր շոուների ժամանակն է։ Ես հավատում եմ, որ այսօր մեր ժողովուրդը լիարժեք գիտակցում է պահի վճռականությունը, լիարժեք գիտակցում է իր ընտրության նշանակությունը եւ դրա հետևանքը։ Հետեւաբար ես, այո, դուք ճիշտ եք նկատում, որ մենք այդ ընդունված քաղաքական իրարանցումների եւ գզբրտոցի դաշտից դուրս ենք եւ մեր ուժը հենց այդ քաղաքակրթությունն է իր հետ բերում, որը հարիր է հայ ժողովրդին եւ Երևանցուն։ Եվ ես հավատում եմ, որ այս տեսակ ուժի գոյությունը հենց այն է, ինչ պետք է քաղաքական դաշտին եւ մեր պետությանը։ Տիկին Հանդելյան, մի քիչ տարօրինակ հարց գուցե տամ։ Հիմա մի սերիալ է ցուցադրվում, որը ճիշտն ասած ես չեմ տեսել, կոչվում է Տիկին նախարարը եւ խոսքը կին պաշտպանության նախարարի մասին է։ Facebook-յան շատ օգտատերեր են այդ կերպարին ձեզ նմանեցնում եւ այսպես միտք կա, որ դա պատրաստում է, որ դուք հաջորդիվ ավելի բարձր պաշտոններ զբաղեցնեք, պաշտպանության նախարար, ինչու՞ չէ նաեւ վարչապետ, նման ձգտումներ ունեք եւ արդյոք այդ ֆիլմը ձեր այսպես ասած PR-ն է, թե ոչ։ Խորհուրդ եմ տալիս այդ ֆիլմը դիտեք եւ անեք ձեր եզրակացությունները։ Ֆիլմը գեղարվեստական ֆիլմ է, ես մեկնաբանություն չունեմ, բարբերաբար մեկնաբանել եմ եւ նորմալ լավ ֆիլմ է կարծում եմ։ Տիկին Հանդելյան, Հայկ Մարությանը այն քաղաքական գործիչներ, որը հայ հասարակական քաղաքական դաշտ մտցրեց սևերի եւ սպիտակների այդ ջրբաժանը, ինձ հետաքրքրում է, այդ ջրբաժանում դուք ունեք ձեր գույնը, որ կողմից եք կամ ընդհանրապես որևէ կողմից եք, թե չէ։ Մենք ունենք մեր մարդկային գույնը, որը սևից սպիտակից վեր է եւ որը պիտի փոփոխություն բերի մեր ապագան։ Այսինքն մենք պարտավոր ենք ուզենան որակյալ քաղաքական ուժ եւ որակյալ փոփոխություն։ Կյանքը սև ու սպիտակ չէ եւ կյանքը զարգանում առաջ է գնում, իսկ մենք մնացել ենք մեր ճղճի նեղ անձնական քննարկումների մեջ։ Մենք դա թույլ չենք տալու եւ մենք բարձրացնելու ենք քաղաքական ուժի նշաձողը։ Տիգրան Ավ
Ավինյանը այսօր էլին շարունակում է իր նախընտրական, այսպես ասած, քարոզարշավը, եւ մենք տեսնում ենք, որ օրինակ Կոմիտասի պողոտան են նորից քերել, այսպես ասած, ասֆալտը, որը թվում էր ըստեյության խնդրահարույց որևէ բան չուներ, դուք սա դիտարկում եք այդ քարոզարշավի շրջանակների մեջ։ Ընդհանրապես ակնհայտ է մեզ համար, որ նշանակում Ավինյանի փոխքաղաքապետ եւ քաղաքապետարանը վերածելով փոխքաղաքապետարանի, սա ամբողջությամբ վարչական ռեսուրսի ներդրում է, սեփական փիառը եւ քարոզարշավի մեջ։ Դա մեզ ոչ զարմացնում է, ոչ տխրեցնում, սա տրված է, որ մենք տեսնում ենք եւ մեր ժողովուրդն էլ է դա տեսնում եւ դա մեզ չի անհանգստացնում։ Եթե դուք անգամ նայեք Երևանի բյուջեն, օրինակ բակերի բարեկարգումը ի հաշիվ առողջապահական գործիքների ձեռքբերման, դուք կհասկանաք, որ սա արտաքին զուտ թոս փչոցու համար կատարվող աշխատանք է։ Մեզ դա չի անհանգստացնում, որովհետև մենք համոզված ենք մեր ժողովրդի ողջախոհության, խելամտության մեջ, եւ մենք աշխատանք ենք տանելու մարդկանց հետ, որպեսզի այս անգամ հանկարծ չսխալվի։ Հավատում եմ։